սապորի մի բեկոր, խորադիր գծանախշերով և փայլանախշերով։ Արդեն իսկ ունենք տարբեր խեցեղեն, ուրարտական թասի, տեղական սապորների տարբեր բեկորներ և հիմնականում մեր գտածնյութը թվագրվում է Քրիստոսից առաջ 7-րդ դարերով։ Արդեն մի քանի օր է Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի կարմիր բլուր հնավայրի հարակից տարածքում պեղումներ են սկսել։ Երևանի արևմտյան օղակաձև ճանապարհի արգավանդ Շիրակ հատվածի շինարարության ընթացքում խեցեղեն բեկորները աշխատակիցների աչքից չէին վրիպել ու աշխատանքներն անմիջապես դադարեցվել էին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հրատապ պեղումների իրականացման թույլտվություն տվեց։ Եթե ուշադիր նայենք, նկատում ենք 3 քար, որոնք մի ուղղությամբ շարված են, այսինքն սա չէր կարող պատահական լինել, սա կարող է լինել պատ, սա կարող է լինել դամբարանի մասա, կարող է լինել մեկ այլ կառույց։ Ամեն օր խմբին միանում են նոր կամավորներ։ Տարբեր տարիքի ու տարբեր մասնագիտություն ունեցող այս մարդկանց համախմբել է սերը քաղաքի ու նրա պատմության հանդեպ։ Հնագետների ցուցումով կամավորներն իրենց առաջին պեղումներն են անում։ Հետաքրքիր է պեղումները իրականացնելը, ճիշտ առաջին անգամ է։ Կարպես մի ուրիշ աշխարհում լինեմ հենց հիմա։ Վանի թագավորության պատմության վերաբերյալ սակավաթիվ ինֆորմացիա է մեզ հասել և բնականաբար նոր տարածքի, որը ուրարտուին կթվագրվի Վանի թագավորություն շրջանին, շատ կարևոր է։ Սանտիմետր առ սանտիմետր հողաշերտից բացվում են հնագույն պատմության նոր շերտերը։ Այս հատվածից մի քանի կերամիկայի բեկոր ենք հայտնաբերել, մի կտոր նոր այստեղ կա։ Շերտ առ շերտ իհարկե ֆիքսում ենք, ստուգում ենք եւ հողի խտությունը եւ հողի կարծրությունը։ Երբ որ գույնը փոխվում է հողի, դա կարող է խոսա, միշտ չէ, բայց դա կարող է խոսա, որ դու ունես իրավիճակի փոփոխություն։ Պեղումները ինչ որ արումով նոր հնարավորություններ կտան մեզ կարմիր բլուրի վերաբերյալ գիտական վերանայումներ կատարել։ Պեղումներն այստեղ կշարունակվեն։ Այս տարի պեղումներ կարվեն նաև հնավայրի գլխավոր մուտքից աճընկած հատվածում, ուր արտական շրջանի պատն առաջինը նկատել են հնավայրի աշխատակիցները։ Տեսնում եք պատի, մյուս պատի արտաքին երեսը, որը մոտ 2 մետր լայնություն ունի։ Այստեղ ըստ երևույթին ինչ-որ նոր թաղամաս կամ պարսպաշարեր ունենք։ Եթե այստեղ բացվեն, ասենք, 1 մետր, 1.5 մետր բարձրությամբ կառույցներ, նախ կարող է ֆանտաստիկ հնագիտական գտածոներ ունենանք։ Տարածքում նկարահանման ժամանակ գտած սեպանախշերով խեցեղենի այս բեկորը կհամալրի թանգարանի հավաքածուն, քիչ հանդիպող բացառիկ նմուշ է։ Կարմիր բլուր հնավայրն աշխարհին նոր ու հետաքրքիր դեր շատ բացահայտումներ կարող է անել ու պատմել ավելին, քան այսօր գիտենք, նաև դառնալ հնագիտական ቱրիզմի զարգացման կենտրոն։